Վերաբերյալ եւ ին պատասխանը։ Պարոն Սիմոնյան եկեղեցու միջոցառումը։ Մի րոպե, մի րոպե։ Այո, այդ ժամանակ ունեք։ Անի կոմոտ ամնեզիա է։ Դու նկատ ворթիվն է, գիտես։ Գիտես։ Գիտես ворթիվն է։ Այո, մենք ամեն ինչ արել ենք, որ Արցախը ապագա ունենար, բայց Արցախի նորեկ իշխանությունները, որոնք որ ճնշմամբ Արցախի իշխանություններին հերացրել են, այդ ապագան սկուտեղի վրա դրեցին, նստեցին, հանձնեցին, դրեցին ուղաթիռը եւ փախան Հայաստան եւ եկել են հիմա ստեղ Արցախի ներկայացությունում հավաքներ են անում եւ փորձում են այդ մեղքը իրանց վրայից մաքրեն։ Չեն մի ռոպե, չեն կարողանալու մաքրեն։ 1. Երկրորդը այդ շենքն էլ ես կարծում եմ, որ արդեն այդ շենքի իմաստը մենք պետք է նույնպես վերանայենք։ Այսինքն ներողություն, դուք սկսելու եք գործողությունները տուղությամբ իշխանություն։ Գործողությունները ո՞նց է սկսել։ Ինչ գործընթաց, ինչի մասին ես ասում։ Այդ շենքը կարծում եմ այլևս չպետք է նման բաների ծառայի։ Ես տենց եմ համարում։ Ես տենց եմ համարում։ Մի ռոպե, Ռուզաննանա, մի ռոպե, չէ, չի կարա արդի շարունակ։ Չէ, չինի, չինի։ Ինչպես է գնահատում Իրանի անհանգստությունը։